Իմբերատվական։ Հայաստանի մարզերի տարբեր համայնքներում բնակիչները շուտով կհյուրընկալեն ամերիկացի կամավորներին, որոնք 2 տարի կապրեն հայկական ընտանիքներում ու կաշխատեն հայկական գյուղերում։ Դեռևս 1961 թվականից սկսած Միացյալ Նահանգների նախագահ Ջոն Քենեդիի նախաձեռնությամբ սկիզբ առած ծրագրով ավելի քան 200,000 կամավոր է ծառայել շուրջ 100 երկրում։ Կամերային երաժշտության տանն այսօր ամերիկյան խաղաղության կորպուսի հերթական 21-րդ խումբը հանդիսավոր երթվեց ու խոստացավ ծառայել ինչպես հարկն է։ Սուսան Բադալյանն է պատմում։ Երթվում են Միացյալ Նահանգների խաղաղության կորպուսի 31 նոր կամավորները։ Նրանք խոստանում են ծառայել ինչպես հարկն է և երթումը եզրափակում «Աստված մեզ պահապան» բառերով։ 1992 թվականից մինչև այսօր Հայաստանում ավելի քան 750 կամավոր է աշխատել։ Նորաթուխ այս խումբն արդեն 11 շաբաթ է, ինչ Հայաստանում է։ Առայժմ հայերեն են սովորել, իսկ վաղվանից գործիք անցնեն։ Կամավորներն աշխատելու են Հայաստանի բոլոր մարզերում։ Հիմնական աշխատանքը 2 ոլորտում է լինելու՝ անգլերենի ուսուցում և երիտասարդությանն ուղղված ծրագրեր։ Դեսպան Հեֆերնը վստահ է, որ այս կամավորներն են հենց լավագույն դեսպանները, մտնում են Հայաստանի գյուղեր, ապրում հյուրընկալ ընտանիքներում, օգնում ինչով կարող են։ Դեյվիդ Լիլին, խաղաղության կորպուսի տնօրենը, շնորհավորեց նոր կամավորներին ու մի քանի խորհուրդ տվեց։ Դժվարության պահին հիշեք այն վեհ նպատակը, որի համար եկել եք, համբերատար եղեք, խոստանում եմ այն 2 տարին, որ անցկացնելու եք Հայաստանում, անմոռանալի են լինելու։ Շերի Ջեքսոնն Առավոտյան մեկնում է Լոռու մարզ գյուղ Մարգահովիտ։ Ես անգլերենի ուսուցիչ եմ, սովորեցնելու եմ անգլերեն։ Լոռիում արդեն եղել է Մարգահովիտն էլ հավանել, Երևանի հետ համեմատել առայժմ չի կարող։ Չգիտեմ, չեմ եկել Երևան շատ անգամ, որովհետև դրա համար չեմ կարող ասել։ Հայերենի բառապաշարը հենց հարստացնի, Շերին վստահ է առաջին գովեստները Մարգահովիտինն են։ Կամավորներից Լիամ Զայերին ուսուցմանը զուգահեռ արշավների է գնացել, բարձրացել հատիսի գագաթը, երթման արարողության ժամանակ էլ խոսքը գեղարվեստական լուծումներով համեմեց։ Շատ կարևոր է մնալ լավատես և հավատարիմ քո նեպթակին, երբ բարձրանում ես քո սարեմենակ։ Երիտասարդ տղաներ ու աղջիկներ նաև միջին տարիքի կանայք ու տղամարդիկ 2 տարի Հայաստանի մարզերում են ապրելու, մեկնում են Վաղն Առավոտյան, նախքան հեռանալը դեռ անվարժ հայերենով երգում «Իմ Երևան»։ Սուսան Բադալյան, Արմեն Անդրեասյան, Առաջին դասական։